Star News-ն արդեն տեղեկացրել է, որ երեկ հունիսի 5-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի է ունեցել պրոդյուսեր Արմեն Պետրոսյանի դստեր՝ Էլինա Պետրոսյանի հարսանիքը։ Մենչի ընտանիքն արդեն հասցրել է մի քանի լուսանկարներով ու հոլովակներով կիսվել սոցիալական հարթակներում։ Ինստագրամյան հարթակում շատերն են ճանաչում Էլինայի սիրելիին՝ Անդրանիկին։ Զույգը հաճախ էր նոր ֆոտոշարքեր ներկայացնում իրենց սոցիալական էջերում։ Իսկ ահա Անդրանիկի ընտանիքի մասին սոցիալական հարթակներում որևէ տեղեկատվություն չկար։ Հենց այսօր հարսանիքի օրը կադրերում երևում է Էլինայի ամուսնու մայրը, ով շքեղ ու երիտասարդ տեսք ունի։ Կադրերը ներկայացնում ենք ձեզ առանց մեկնաբանության։ Այսօր իմ կյանքի ամենակարևոր օրերից մեկն է։ Այ, հասա նրան, որ այսօր Էլինան ամուսնանում է։ Շատ հետաքրքիր, էմոցիոնալ, տարօրինակ ինչ-որ տեղ զգացմունք։ Մի խոսքով, Աստված բոլորի ընտանիքներին բերի նման երջանկություն։ Ինչ սիգարներ են ծխելու այսօր մեր հյուրերը։ Այսօր Ավո Յուվեզյան սիգարներ, Romeo and Juliet, Okay։ տեսակ-տեսակ Dominican, Nicaraguan, Honduras սիգարներ։ Այս 1914-ի Ford Model T մեջ են։ Պիտի հյուրասիրենք սիգարները։ 111 տարեկան Մեքենայի մեջից։ Մեքենայի, այո։ 111 տարեկան մեքենայի մեջից սիգար ծխած կա՞ք։ Սրտի տանիքներով հաղորդման հերթական հյուրը պրոդյուսեր Արմեն Պետրոսյանն էր։ Հաղորդման ընթացքում Մենչը խոսել է տարբեր թեմաների մասին, այդ թվում՝ կնոջ հետ ծանոթության, մեծ սիրո և իր ընտանիքի մասին։ Քրիստինայի հետ ծանոթացել եմ Երևանում։ Շատ պատահական։ Մի ամսով Մոսկվայից եկել էի Երևան, ու նենց ստացվեց, որ այդ ծանոթությունը դարձավ պատճառ, որ հետ չգնացի Մոսկվա։ Մնացի Երևանում ու արագ ամուսնացանք՝ մեկ տարվա ընթացքում։ Կար տարբերակ գնալու Մոսկվա, բայց ստացվեց էսպես։ Մեր տղաներից շատերը մնացին Մոսկվայում։ Մենք էլ ամուսնությունից հետո լուրն իմացանք, որ Էլինան պետք է ծնվեր, ու ես մնացի, ինչի համար շատ ուրախ եմ։ Ես չգիտեմ, եթե գնայի, հնարավոր է ավելի լավ լիներ, կարող է և ոչ։ Այո, ես այդ ժամանակ հայտնիություն ունեի, բայց Քրիստինան ինձնից 10 տարի փոքր էր։ Իրեն էլ երբեմն գնում ու ինչ-որ վատ բաներ էին պատմում իմ մասին, ու ես փորձում էի նրան հեռու պահել ու էնպես անել, որ իրեն դիսկոմֆորտ չլինի», անկեղծացել էր Արմեն Պետրոսյանը։ Մենչը նաև անդրադարձավ կնոջ երիտասարդ տեսք ունենալուն, նշելով հետևյալը. «Հիմա, երբ աղջիկս մեծացել է, իրենք ոնց որ երկու քույրիկներ լինեն։ Հիմա շատ եմ լսում, որ չեն ուզում ամուսնանալ։ Ես դա չեմ հասկանում։ Մարդու տեսակից ա։ Ես մի քիչ, հիմա շատ եմ կարևորում էդ ամուսնանալու փաստը։ Մանավանդ, երեխեքս արդեն մեծացել են ու դարձել են ընկեր։ Ու ամեն օր մի քիչ լարվում եմ հասկանալով, թե ինչերից են սկսում խոսել հետդ ու ինչ հարցեր են տալիս։ Արդեն 22 տարի է ես ու կինս միասին ենք։ Մեր ընտանիքում բոլորս մի նպատակ ունենք՝ ապրել լավ ու ամեն մեկս մեր նպատակներին հասնել։ Ես ու կինս էլ վիճում ենք, բայց մեզանից ոչ մեկ չի գոռում։ Շատ հազվադեպ կարող է պատահել այնպես, որ ես գոռամ։ Ես էլ կնոջս շատ քիչ առիթ եմ տվել լաց լինելու համար։ Մենք շատ ենք նմանվել իրար, ավելի շատ ինքը ինձ, քանի որ նենց ա ստացվել, որ Քրիստիկն իմ հետ ավելի շատ ա ապրել, քան իր հայրական տանը։ Կինս ինձ մոտիվացնում ա։ Ինքը շատ մեղմ ու հանգիստ մարդ ա, կոնֆլիկտային չի ու ես չեմ կարող հավատալ մի պատմության, որտեղ իրա պատճառով կոնֆլիկտ կառաջանա։ Էսօր նաև ես շատ կարևորում եմ իրա ու երեխաներիս կապը։ Եթե ես ընկեր եմ, ապա ինքը քույրիկ ա։ Երեխեքի համար ինքը ընկեր ա, դրա համար էլ աղջիկս, երբ սիրահարվեց, առաջինը իրեն էր ասել։ Նոր ինքը զանգեց ինձ, հեռվից նախապատրաստում էր, թե ինչ ա լինելու։ Բայց երբ իմացա, իմ մեջ ամեն ինչ խառնվեց իրար։ 3 օր չեմ քնել։ Իրենք իրար էնքան նման են ու էնքան շատ են սիրում, որ ամեն ինչ ընդունեցի ու անցա առաջ», անկեղծացել էր Արմեն Պետրոսյանն ու խոսել նաև իրենց ընտանիքում խնայող լինելու մասին։ Քրիստիկն էնքան հանգիստ ա տան էդ բոլոր հարցերով, որ եթե դու իրեն հարցնես մեր էս ամսվա լույսի վարձն ինչքան ա, ինքը չգիտի։ Երեխաներս մինչև ինչ-որ ժամանակ հասնել է, երբ փող էին ուզում, ինչ տայիր իրենց, իրենք էդքան կծախսեին։ Դա տևեց մինչև էն պահը, երբ իրենք սկսեցին աշխատել ու հասկացան, ինչ դժվարությամբ ու ինչ գին ունի աշխատանքը։ Հետաքրքիր զգացողություն ա, որ իրենք էս մի տարուց ավելի ա ինձանից գումար չեն ուզում։ Տղաս 16 տարեկան ա, որոշեց ու մեքենա գնեց։ Ինքը ուզեց, ինքը գնաց ու առավ, հիմա քշում ա։ Ու ես, որ ասում եմ, գոնե գումարի մի մասը ես վճարեմ, չի թողնում, ասում ա՝ ես եմ գնել, ես էլ կվճարեմ, հարցազրույցի ընթացքում նշել էր Արմեն Պետրոսյանը։